Շառնակում ենք թողարկումը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ցավակցական հրագիր է հղել Սարոխանյանների ընտանիքին բանաստեղծ եւ թարգմանիչ Հրաչյա Սարոխանի մահվան կապակցությամբ։ Անդառնալի կորուստի այս ցանր պահին խորհրդավորություն եւ զորակցություն եմ հայտնում ձեզ ձեր հարազատներին եւ մերձավորներին անվանի բանաստեղծի եւ քաղաքացու մահվան կապակցությամբ, ում թողած գրական ժառանգությունը մնայուն արժեք է հայ գրականության մեջ, ասված է հերագրում։ Շառնակում ենք նոր հուշագիր World Vision Հայաստանի հետ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան ընդունել է կազմակերպության ներկայացուցիչներին։ Առաջիկա 5 տարվա ծրագրերն արդեն տեսանելի են առավել պարզ առաջարկվող տեսանյութում։ World Vision միջազգային կազմակերպությունը Լոռու մարզում է իրականացնելով բազմաթիվ ծրագրեր։ Կազմակերպության թիմի անդամներին World Vision Հայաստանի ղեկավարի գլխավորությամբ ընդունեց մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Նախորդ 6 ամիսների ընթացքում կազմակերպության ռազմավարության արդյունքների ամփոփումներ հանդիպման նպատակը ու նաև նոր հեռանկարների ընդլայնումը։ Այս պահին ծրագրային տեսանկյունից կազմակերպությունն աշխատում է մարզի 29 համայնքներում, որից 18-ը Տաշիրի և Ստեփանավանի համայնքներն են, և 11-ը Ալավերդու տարածաշրջանի համայնքները։ World Vision-ի հիմնական խնդիրներն ու նպատակներն առանձնացնում է առավել խոցելի ընտանիքների եւ այդ ընտանիքների երեխաների կրթական ու սոցիալական աջակցության օղակը բարեկեցիկ դարձնելուն։ World Vision-ի տարածքային գրասենյակում որոշակի փոփոխություններ են իրականացվել, ոչ թե ծավալային, այլ գործառույթների տեսանկյունից։ Կազմակերպության հետ լուրջ առաջընթաց արդեն գրանցել է մարզը, իսկ ակնկալիքներն ավելին են նաեւ առաջիկա 5 տարիների համար, որն ամրագրվեց կողմերի հուշագրի ստորագրությամբ։ Ընկերության փորձը եւ անցած ճանապարհը ոչ միայն մեզ հնարավորություն է տալիս համագործակցելու, այլ նաև մենք կառույցի աշխատակիցներից շատ բան սովորելու, որովհետև շատ-շատերը անցած ճանապարհ ունեն, միջազգային տարբեր կառույցներում աշխատել են եւ այլն եւ այլն։ Սա մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մեր մարզում մենք համագործակցության ամենաբարձր մակարդակը Կազմակերպության ղեկավար Ժիրայր Էդիլյանն ասում է, որ ցանկացած աշխատանք, որը կազմակերպությունը կատարում է համայնքներում, անհնար է առանց մարզային ու տեղական իշխանությունների հետ համագործակցության։ Այդ հարցում իրենց համար չափազանց հեշտ է եւ մշտապես արդյունավետ օրինակ Լոռու մարզի հետ համագործակցությունը։ Վերջիններս մարզի ղեկավարին աջակցության եւ պատրաստակամության համար են շնորհակալությունը հայտնեցին։ Ինչ խնդիրներ կան գործում, ինչպես կարող են դրանք լուծվել եւ ինչպես կարելի է վայելել աշխատանքի արդյունքը։ Հենց սրանով է կազմակերպությունը կարևորում մարզի հետ կնքվող հուշագիրը։ Քանի որ առաջիկա տարիների համար մենք հիմքեր ենք ձևավորում, թե ինչպես ենք մենք միասին աշխատելու համայնքներում այդ խնդիրները վերհանելու, խնդիրների ուղղությամբ լուծումների պլան մշակելու եւ այդ իրականացնելու համար։ Բավականին լուրջ առաջընթաց ունենք եւ ոչ միայն վերջին 6 ամսում, այլ նաեւ առաջիկա 5 տարիների ընթացքում, որտեղ հուշագիրը հենց դրա մասին էր եւ խնդիրները լինելու են բազմաթիվ, սկսված երեխաների իրավունքների պաշտպանությունից, ինքը վերաբերվում է եւ կրթական եւ առողջապահական ծրագրերին, վերջացած համայնքային եւ տնտեսական ծրագրերով։ Ակնկալիքները բավականին շատ են, որովհետեւ արդեն իսկ մեր բոլոր կառույցները արդեն ըստ էության մտել են աշխատանքի մեջ։ Այսպիսով World Vision առաջիկա 5 տարիներին ևս կշարունակի մարզում ծրագրեր իրագործել։ Արդյունավետ փորձով կշարունակվի վաղ մանկական զարգացման ծրագիրը, որտեղ շեշտադրվում է երեխայի կյանքի առաջին տարիների ընթացքում նրա զարգացումը։ Կշարունակվի նաև առավել խոցելի իրավիճակներում հայտնված երեխաների պաշտպանության ծրագիրը։ Կլինեն ծրագրեր նաև երիտասարդության համար, որը նպաստում է նրանց քաղաքացիական զարգացման ակտիվությանը, համայնքում ապրող ընտանիքի տնտեսական զարգացման մասին ևս հոգ կտարվի, եւ այս ամենը հանուն մարզի սոցիալ-տնտեսական զարգացման վառօրինակ ունենալով միջազգային կազմակերպությունների հետ արդյունավետ փորձը, այդ թվում նաև World Vision-ի։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։